языком. Тем церемпа чка. Փետրվարի 12-ի օրակարգը հաստատվեց։ Օրակարգի երկրորդ հարցը կապված էր Գյումրու ավականում մշտական գործող թվով 4 հանձնաժողով ստեղծելու, հանձնաժողովի կազմերը հաստատելու հետ։ Նախագահ քննարկման ներկայացնելու ըստ համապատասխան հանձնաժողովի դրանց վերաբերյալ համանքի ավականուն արժանահավատ հիմնավորված որոշումներ նախագծեր կազմելու եւ ներկայացնելու համար։ Չորս հանձնաժողովը տարբեր բնագավառներում գործունեություն են ծավալելու։ Ուսումնասիրվելու են գիտության, կրթության և այլ ոլորտներում կատարված ծրագրերը, գրանցած հաջողություններն ու բաց թողումները։ Յուրաքանչյուր հանձնաժողով ընտրելու է մեկին, ով հանդես է գալու համակարգողի դերում, կամ ինչպես քաղաքապետն է ասում, իբրև խմբի նախագահ։ Նման դեպքում հնարավոր կլինի զերծ մնալ սխալներից։ Այսօր արխիվային գործերը հիմա պատվալն էս նգուղ է կոչվում կամ առաջի կիսա նգուղ ինչ որ հարկում տեղադրված են սենյակներ եւ կարող բանը ուրեմն այնտեղ առանձին սենյակների մեջ արխիվն է։ Ուրեմն եթե դուք մտնեք տեսնեք թե ինչ վիճակում է արխիվը, ուղղակի կապշեք, չի կարող այդպես լինել։ Նախ արխիվացում այս տարիների ընթացքում չի եղել։ 3 անց մարզպետարանից եւս 5 քաղաքապետարանից հանդես է գալու Գյումրու քաղաքապետարանի աշխատակազմի համայնքային ծառայության մրցույթային եւ ատեստավորման հանձնաժողովականների կազմում։ Նիստում դրված այս հարցը եւս միաձայն ընդունվեց։ Քննարկվեց նաեւ Խրիմյան Հայրիկ փողոցի 59 կոտորակ 2 հասցեի ստորգետնյա գետնանցումը վերականգնելու, վերակառուցելու եւս նշանակության ծառայեցնելու նպատակով քաղաքացի Արտուշ Պապոյանին վարձակալությամբ տրամադրելու մասին հարցը։ Համայնքային կույք է, սեպրանության իրավունքը կրանցված է կատաստելում, առաջարկում ենք վարձակալության անձնել աննա ծերնետ Արտուշ Պապոյանի և վարձակալության կին առաջարկում ենք տարեկան 200 000։ Լևոն Բարսեղյանը թեև դրան դեմ չէր, սակայն վերջինիս համար հետաքրքիր էր, թե քաղաքը դրանից ինչ շահույթ կարող է ունենալ։ Գյումրու գլխավոր ճարտարապետ Հենրիկ Գասպարյանը պատասխանեց, որ ցանկության ու քաղաքապետարանի թույլտվության դեպքում վարձակալողը հնարավորություն կունենա գետնանցումն օգտագործել առևտրով զբաղվելու համար։ Իշխան գետնանցումներ կամ են կարող են տալ վարձակալության, միայն կարողanak ուղղակի համապատասխան տեսքի բերել, այդտեղ կարող են նաև ինչու՞ չէ առևտրի ինչ-որ դրվագներ տնել, ինչի՞ չէ, մենք առաջարկել ենք, որ անպայման լինեն այդտեղ նաև զուգարաններ երկու կոմից, պատկերացրեք մենք այսքան հյուրեր ենք ունենալու և մենք քաղաքում ունենք լուրջ պրոբլեմ։ Ավականու անդամների որոշմամբ զիջվեց նաև Գյումրու բնակիչ Վարդան Միլիտոսյանին պատկանող ավտոմեքենայի 2008-ից 2011 թվականների գույքահարկը։ Ընդունվեց որոշում դրամական օգնություն ցուցաբերել Համալիր մարզադպրոցի վերակառուցման համար։ Բարձրացվեց նաև սոցիալապես անապահով 9 ընտանիքի դրամական օգնություն ցույց տալու հարցը։ 20,000-ականով օգնել ենք տնակների հետ կապված, վթարային տնակների հետ կապված անձանց։ Մյուսներին, ով որ անընդհատ դիմում է եւ անընդհատ ասենք թե բան 10,000 դրամ, ընդամենը 180,000 դրամ։ Ավականու անդամների առաջարկով ու որոշմամբ Ձյանհաս չերտից փլված մեկ ընտանիքի քաղաքապետարն իր բյուջեից կհատկացնի 100,000 դրամ։ Աճուրդով օտարելու նպատակով համայնքային սեփականություն հանդիսացող հողամասեր առանձնացնելու, ինքնակամ կառուցված շինությունները եւ նրանց համար պահպանման ու սպասարկման համար զբաղեցրած հողամասերը օտարելու մասին ավականին եւս դրական որոշում ընդունեց։ Նիստի ընթացքում 4 լրացուցիչ հարց եւս քննարկվեց։ Որոշվեց նաեւ քաղաքապետարանի վարչական շենքի առաջին հարկը վարձակալության տրամադրել, ինչպես նաև Գյումրին 2013 թվականի ԱՊՀ մշակութային մայրաքաղաք ծրագրի խորհրդանշանի եւ կայքի պատրաստման համար մրցանակ սահմանել։ Հեղինե Մանուկյան, Լևոն Խաչատրյան, Ազդարար։